Ուրեմն դուք գիտեք, որ մենք կառավարության նախորդ նիստերից մեկում որոշում կայացրինք թոշակների բարձրացման վերաբերյալ եւ մեր նպատակադրումն էր, որ այս փուլում թոշակները առնվազն 3000 դրամով ավելանան։ Այդ որոշումը կայացնելուց հետո ես տարբեր տեղերում առիթներով մարզերում այցելությունների ժամանակ ուղղակի մի քանի դեպք եղավ, որ մեր սիրելի տատիկներ կամ պապիկներ ինձ մոտեցան եւ ասացին, որ կառավարության նիստում մենք հայտարարել ենք, որ առնվազն 3000 դրամ թոշակը կավելանա, բայց մենք իրենք ասում են, որ մեր թոշակը ավելանում է 1900 դրամով։ Ես վերադառնալուց հետո կամ ավելի քիչ 3000-ից մենք քննարկում արեցինք ու պարզեցինք, որ հետեւյալ իրավիճակը ունենք, որ թոշակառուների 97.5%-ի համար թոշակը բարձանում է սեպտեմբերի 1-ին առնվազն 3000 դրամով, բայց կան 6400 թոշակառու, որոնց համար թոշակը բարձանում է գործող բանաձևով 2500 դրամով, 5300 հոգու համար բարձանում է 1900 դրամով։ Եվ մենք քննարկեցինք, քննարկում ունեցանք եւ մենք հարկ համարեցինք, որ ճիշտ են այդ դիտարկումները, մանավանդ մեր հայտարարությունների ֆոնին, եւ մենք մեր 2500 եւ 5300 մեր սիրելի թոշակառուների համար լրացուցիչ որոշում կկայացնենք, որպեսզի սեպտեմբերի 1-ին, ինչպես խոստացել ենք, բոլորինը բարձրանա առնվազն 3000 դրամով։ Պարոն Մկրտչյան, ճիշտ եմ հասկանում։ Ցարգո պարոն վարչապետ, որպեսի խնդրին ավելի ինստիտուցիոնալ լուծում տրվի եւ օրենքով սահմանված հաշվարկման բանաձևով նման ուրեմն թյուրընկալումների առիթ չհանդիսանա, մենք քննարկումների արդյունքում որոշեցինք, որ կբարձրացնենք նվազագույն կենսաթոշակը սահմանելով 31600 դրամ, որը արդեն կերաշխավորվի, որ բոլորը առնվազն 3000 դրամը կստանան։ Ասեմ, որ ըստ էության սա, եթե մենք ներկայացնենք եւ կառավարության նիստում հաստատվի, կլինի այս տարվա երրորդ բարձրացումը։ Մենք 28600 դրամից վերջին մեր որոշման ժամանակ դարձել ենք 30500 դրամ եւ այս պարագայում կդառնա 31600 դրամ, որով արդեն կերաշխավորվի, որ մեր բոլոր կենսաթոշակառուները առնվազն այդ 3000 դրամը կստանան։ Իսկ նախորդ տարի արդեն մենք որոշել ենք, որ պետք է այս տարի 26500-ից դառնա 28600, այսինքն այս որոշումը ավելի ինստիտուցիոնալ է եւ մենք այս ամիս արդեն կշրջանառենք եւ ուրեմն բոլոր առնվազն 3000 դրամը կստանան։ Սա ավելի ինստիտուցիոնալ որոշում է, կարծում եմ։ Շատ լավ, նաեւ մեր հաշվարկը ինչ է, տեսեք, մենք 3000 դրամով ավելացնում ենք առնվազն 3000 դրամով թոշակը։ Մեր հույսն այն է, որ անկանխիկ առևտրի թոշակներից եւ նպաստներից անկանխիկ առևտրի մեր որոշումների արդյունքում էլի հնարավորություն կլինի, որ եւս 3000 դրամով էլ հետ վճարումով, ես նվազագույնն եմ ասում, ենթադրենք, այսինքն նվազագույն առավելագույնը, որովհետև 30000 կամ 35000 ստացող քաղաքացին անկանխիկ առևտրի ժամանակ 10%-ի չափով հետ վճարում ստանա եւս 3000 դրամ։ Հիմա մյուս տարի, երբ որ մենք ավելացնենք, էլի ենթադրում եմ մոտավորապես էլի այդքան մենք հնարավորություն կունենանք բարձրացնել, այսինքն այս մի քանի գործողություններով իրականում փոքր-փոքր թվերով բավականին շոշափելի կլինի բարձրացումը, հույս ունենանք, որ գործերը նաև կընթանան այնպես, որ այսինքն պարտավոր ենք այնպես անել, որ գործերը այդպես ընթանան, որպեսզի մենք կարողանանք մեր նախընտրական խոստումը, որը կատարել ենք, այսինքն նպատակադրումն այն է, որ պարենային զամբյուղի ցածր թոշակ մենք չունենանք։